Jete un szummesz, úgy a tettújé lesz szummesz, oda vicc mi jól, hát nélin, nélin szpesz. Եթե ունես երազանքից անկություն, լինես սիրված եւ ճանաչված, ուրեմն շատի, դու Էտրոքից նորաբաց դպրոց ստուդիոն հայտարարում է ընդունելություն 5 տարեկանից բարձր ձայնային տվյալներ ունեցող երեխաների։ Ընդունելությունը պետք է կատարել ձեր իսկ ընտրությամբ 2 երկ։ Ամենակարևորը չմոռանաք ժպտալ։ Ընդունելությունը տեղի կունենա հոկտեմբերի 8-ին եւ 9-ին Խանջյան 13 ահասեյում, Երկի պետական թատրոնի 6-րդ հարկում, ժամը 12-ից 18:00։ Սիրով սպասում ենք բոլորին։ Դու Էտրոքից, աշխարհի երեխաների հնչյուններից։